Ինչի մասին որ այսօր Աստված սրտից դրել է խոսել, դա ըստ իս կարևոր թեմաներից է, առօրյա մեր առնչվող թեմաներից է. Այսօր ուզում եմ խոսել այն խոսքերի և հրճակումների մասին, որ դուրս են գալիս մեր շուրթերից. Եվ առհասարակ խոսքի զորությունը, խոսքի իմաստը, հրճակման զորությունը, հրճակման իմաստը, խոսք հրճակում այսպես, յուրաքանչյուր խոսք մեր շուրթերից դուրս գալուց, դա արդեն հրճակում է, դու ինչ-որ մի բան հրճակեցիր, ցավոք սրտի երբեմն խոսքերը այնքան շատ են լինում, որ իրենց իմաստն ու նշանակությունը կորցնում են, արդեն ազդեցությունը կորցնում են, բայց նայելով Աստծո խոսքը, նայելով Աստծո խոսքի, Աստծո կյանքի օրինակին, մենք կտեսնենք, թե ինչքան հզոր ու զորավոր գործիք է, զենք է, խոսքը։ Հովհանես առաջի գլուխը հենց ավետարանները, հենց ծննդոցը, ամեն ինչը։ Սկսվեց հետաքրքիր հենց այդ հատվածով։ Բոլորս գիտենք, բայց արագ բացեմ, ես մի քիչ բացելուց լավ։ Հենց շատ պարզ բանը ընդ է գրված, որ սկզբում էր բանը, ներեք, հերախոսը լավ չի, առակ կանես ունեմ, Հովհանես 1:1, սկզբում էր բանը, բանն Աստծո մոտ էր և բանն Աստված էր, նա սկզբում էր Աստծո մոտ էր, ամեն բան նրանով եղավ և առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, նրանով էր կյանքը և կյանքը մարդկանց լույսն էր, և լույսը խավարում լույս էր տալիս և խավարը չիմացավ նրան։ Սկզբում էր բանը, այս բան բառը բոլոր թարգմանություններում ճիշտ հենց բառից բունի մաստով գրված, օրինակ ֆրանսերեն գրածա parole, անգլերեն գրածա word, ռուսերեն գրածա slovo, բայց մեր հայերենում բանը, մենք այնպես խոսքա չի ասում, որ այս բանը չներ հայոց լեզվի մեջ, ի՞նչ կանեին, ասում եմ դե մի բան կանեին, էլի բանը մեր լեզվի ամեն երկրորդ բառի մեջ օգտագործող բանը, բայց ինքը իմաստով նշանակում է խոսք, միտք, գործ, անորոշ դերանուն, ասենք, որ մի բան ասում ես, ինչ պիտի անես, դե մի բան կանեմ, ասենք մի գործ կանեմ, այսով է, դե մի բան կիմանա էլի, ասենք ինչ-որ բան կիմանա, բայց բան բառը ստեղ այս իմաստով գրված է խոսքը, սկզբում էր խոսքը և ամեն ինչ եղավ խոսքով, սիրելիներ, մեր կյանքում ամեն ինչ, ինչ մեր շուրջը կա, դա գալիս է խոսքերից, ինչպես որ երկինք երկիր արարվեց, Սաղմոս 33:6-ում էսպես ասում, տիրոջ խոսքով երկինքը ստեղծվեցավ և նրա բերանի հոգովը, նրա բոլոր զորքերը, տիրոջ խոսքով ստեղծվեցավ երկիրը, ես ուզում եմ մենք սրա վրա շատ ուշադիր ուշադություն դարձնենք, մեր խոսքերից ինչ է ստեղծվում, քո շուրթերից դուրս եկած խոսքերը ինչ են ստեղծում, քաջ պիտի սա գիտակցենք, որ յուրաքանչյուր խոսք մեր շուրթերից դուրս գալուց այն ինչ որ բան ստեղծում է, մեզ կթվա թե մենք ուղղակի ասում ենք ուվ դե էս ինչը, վաղ դե էս ինչը, ուվ դե էս ինչով դու ուրիշ բան ստեղծեցիր քո շուրջը, վաղ դե էս ինչով դու ուրիշ բան ստեղծեցիր քո շուրջը, քո խոսքի շուրթերից ստեղծվում է որևիցե մի ստեղծագործություն, մենք Աստծո հոգով և Աստծո նմանությամբ ենք ստեղծված, Աստծո հոգին և Աստծո նմանությունը այս օրինակն է Սուրբ գրքում բերված և ըստեղից ելնելով ես նույն նմանությունը, նույն օրինակն եմ, նույն կերպարն եմ, եթե Աստծո խոսքով, Աստծո շուրթերով, Աստծո հոգով ստեղծվեց երկինքն ու երկիրը, և այդ նույն հոգին ու շունչը իմ մեջ է, ուրեմն ինձանից ցանկացած խոսք դուրս գալուց ինչ որ բան ստեղծում է, դա ստեղծում է լավը թե վատը, դա երկրորդական հարց է, բայց որ ինչ որ բան ստեղծում է, դա հաստատ է, Առակած 18:20-21 խոսքերն էսպես ասում, մահը
եւ կյանքը լեզվի ձեռքին են։ Եվ մահը եւ կյանքը մեր լեզվի տակ է։ Մենք այդ լեզվի գործիքը կվերցնենք կյանքի խոսքերը, թե մահվան խոսքերը դա մեզ ատրված։ Այդ իշխանությունը, այդ կիրառումը, այդ տիրապետությունը դա մեզ ատրված։ Մենք օգտագործենք մեր լեզվի տակի մահվան ուղված խոսքերը, թե լեզվի տակի կյանքին ուղված խոսքերը։ Իմ խոսքերից ինչ որ մեկի վրա ես կյանք կհրճակեմ, թե ինչ որ մեկի վրա ես մահ կհրճակեմ։ Շատ հզոր եւ ուշադիր պետք է լինենք։ Ցանկացած խոսք մեր շուրթերից դուրս եկած, ուղված արմես, առաջինը։ Ուղված առ մեր ընտանիքի անդամ, ուղված առ Աստծո ժողովուրդ, առմարդկանց, առաստված, յուրաքանչյուր։ Մենք պիտի քաջ գիտակցենք, որ դրա մեջ կա զորություն եւ իշխանություն, եւ ճիշտ տիրապետենք այդ գործիքը։ Եփեսացի 4:29 այսպես ասում. ոչ մի գեշ խոսք դուրս չգա ձեր բերանից, բայց այն, որ բարի է, շինության համար է, հարկավոր է, որ շնորք է տալիս լսողին։ Շատ այստեղ բանալի բառը իմ համար, շինության համար։ Ոչ մի գեշ բառ դուրս չգա ձեր բերանից, որ բարի չի, որ բարություն չկա, որ շինություն չկա, որ իր շնորք չի տալիս։ Ինչ որ քո բերանից դուրս է գալիս, դա պետք է ասենց ոնց ասեմ, ծաղիկների պես, այս թրվրա մուլտիկների պես, եթե նկարագրեն իլյուստրացիոն, ասես պիտի կամ ասես ծաղիկների պես ծլվլալի դուրս գա, կամ ասես նետերի պես ինչ որ բան դուրս գա, ու դա իրականում լինում է, դա պատկերավոր լինում է հոգևոր դաշտում։ Եթե մենք մեր հոգևոր աչքերը բացենք, այդ պահին քո բերանից կամ մի հատ ծաղիկներ են դուրս գալի, կամ մի հատ սրիթրեր են դուրս գալի։ Իրականում հոգեբանության մեջ գոյություն ունի Ռուզենվալդի էֆեկտ։ Ինքը հոգեբան է, Ռուզենվալդը, եւ ինքը մի հատ տեսություն ուներ, ֆենոմեն էր մի հատ ստեղծել, որ ինքը սենց տեսությունն էր, որ եթե մենք վերցնենք սովորական հատկություններով մարդկանց, սովորական ու կարողություններով, սովորական ունակություններով մարդկանց վերցնենք եւ իրենց ներկայացնենք, օրինակ ես վերցնեմ Արմինեին ու բերեմ Էդգարի մոտ, ասեմ, գիտես Էդգար, Արմինեն մի հատ տաղանդավոր մարդ է, իր IQ-ն ահա որ բարձր է, ինքը դոցետի կոչման նշաններ է տալիս եւ սենց ու ասենք այդ գարչի ճանաչում Արմինեին, բայց ես ատենց եմ ներկայացնում եւ այդ մարդը այդ տեսություններ անում, այդ պրակտիկան էր կիրառում ամբողջ դպրոցներում, համասաներում, իրանք այդ տեստը անում էին, ընտրում էին, գնում էին դպրոցում, ընտրում էին նույն ունակություններ ունեցող աշակերտներից, նույնաչափ ընդունակություն ունեցող աշակերտներ էին ընտրում, այսինքն ասում էին մեզ բոլոր, ասենք միջի սովորող աշակերտների անունները տվեք, տալիս էին բոլոր միջին աշակերտների անունները, այդ բոլոր միջին աշակերտ անուններից ընտրում էին երեք հոգու եւ գալիս էին ուրիշ դպրոց անցնելուց նույն ուրիշ դասատու հրավիրում էին, որ ընդհանրապես չի ճանչում այդ երեխեքին, ու ասում էին, այս երեք երեխաները, որ կան ձեր դասանում, նրանք կատարյալ գիտունիկ են, նրանք ունդերկինդ են, նրանց IQ-ն մեր ամբողջ դպրոցի IQ-ի ամենաբարձր ցուցանիշներն են։ Իրականում սա տեստ է, կարող է երեխեքը կարան հետաքրքրվեն այս հոգեբանության ֆենոմենից, ու ասում ու տարվա վերջ, երբ որ արդեն դպրոցը ավարտվում էր, այդ ընտրված երեխաները, ում վրա տենց հրճակում էին անում, իրենք 30% առավել արդյունք էին ունենում, քան իրենց ամբողջ անցյալում։ 30% առավել ուն արդյունք են ունենում, քան ինչ որ իրենք։ Սա շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, թե ինչ ձև, ինչ հրճակում ես դու անում քո վրա, ինչ աչկերով ես դու նայում քեզ, ինչ չափանիշներով ես դու նայում քեզ, կամ նույնիսկ թույլ ես տալի, որ քեզ նայեն, լավ դու չես նայում, թույլ ես տալիս, որ քեզ նայեն, ինչ որ ձև դու քեզ չափում ես, նայում ես, այդ չափել դու կլինես։
Աստուխոսն ասում է, ինչ չափով չափվեք, այդ չափով ձեզ կչափվի։ Ինչ չափ, որ դու քեզ համար սահմանում ես, ինչ չափ, որ դու քո երեխաների համար սահմանում ես, դադարեք ծնողներ ձեր երեխաներին ասել, «Էս անից բան դուր չի գա, էսի էսքան կարա, էսի էսքան կա»։ Դադարեք, իմ երեխեն ունի լեզվական, ասենք, ինչ-որ հետընթացներ։ Ես Աստուխ առաջ եմ ասում, ես չեմ ասում, որ իրան ինչ-որ ասենք, ականջին գեղեցիկ խոսքեր ասեմ, իրան խապկանք առաջացնեմ, ոչ, ես այդ երեխու վրա ամեն Աստծո օր ասում եմ, դու ահա որ խելացի ես, իսկապես խելացի ես, ես ֆիքսում եմ ավելի շատ իր դրականի վրա, քան իր թերության վրա, ես ավելի իր մեջ բարձրացնում եմ իր դրական հատկանիշը, քան թույլ եմ տալիս, որևիցե մի բացասական հատկանիշ իր կյանքը առաջնորդի, իրան տկարացնի, իրան դնի մի հատ ցածր ինչ-որ կաղապարի մեջ, ցածր ինչ-որ սահմանափակումների մեջ, ոչ, այո, դու ունես դժվարություն, բայց մենք չենք ֆիքսվում այդ դժվարության վրա, դժվարությունը դնում ենք մի կողմ, վերցնում ենք քո առավելությունները, վերցնում ենք քո առավելությունը և հրճակում ենք քո առավելություններով, որ դու կարաս, որ դու շատ խելացի ես, էս ինչ լավա քո մոտ ստացվում, էս ինչ սիրուն դու ես տառը գրեցիր, ու դու տենում ես ինչ քան աշկերը փայլում է երեխու այդ պահին, ու վերջ դու իրա հոգեբանական դաշտում ստեղծեցիր մի հատ միջավայր, որ այդ երեխու համար մորը պակալենա, ու այն ինչ, որ իրա համար թվում էր բարդ, իրա հոգեբանական հուզմունքային դաշտում, արդեն իրա այդ հորմոններ ասեմ, ադրինալին ասեմ, ինչը ասեմ, այն ինչ, որ իրա ուղեղը աշխատացնում է այդ նյութը արդեն օգնում է հաղթահարի ինքը իրա տկարությունները։ Եվ հենց այս սիստեմով էր աշխատում այս հոգեբանի տեսությունը, որ պետք է ֆիքսվել, պետք է հրճակել, պետք է ստեղծել մի հատ միջավայր այդ մարդու համար, որ դու ես ես։ Գիտեք, տնտեսագիտության մեջ, չգիտեմ, ստե ֆինանսին եթե կան թե չէ, հաշվապահության մեջ գոյություն ունի goodwill տերմինը։ Կա goodwill, շատ եք լսել։ Goodwill ինքը ակտիվ է, ֆինանսական ակտիվ է իրանից նշանակում։ Goodwill բառացիորեն թարգմանվում է լավ գին, bad will, վատ գին։ Հիմա ինչ է goodwill-ը։ Goodwill-ը ինքը ֆինանսական ակտիվ է, որ առաջանում է այդ product-ի image-ից։ Այսինքն ինքը տվյալ brand-ի image-ն է։ Եթե ինքը լավ հաշվարկ ունի, ճիշտ բանաձևեր ունի, ֆինանսական տերմինոլոգիայով հաշվում է ու ակտիվում պարզվում է իր goodwill-ը ինչքան է։ Վերցնում ենք նույն հեղուկով, նույն ingredient-ներով բաղկացած, որևիցե մի product, ասենք Coca-Cola-ն, բաղկացած է այս 5 ingredient-ներից, այս 5 բաղադրիչներից եւ մյուս հեղուկը, այս 5 բաղադրիչներից, նույնաչափ բաղադրիչներով կազմված product են։ Ֆինանսական ակտիվներից գալիս է goodwill-ի արժեքը, իր image-ի արժեքը, դրվում է այս product-ի վրա, Coca-Cola-ի արժեքը, ու ինքը քառակի իր ինքնարժեքը բարձանում է։ Բայց իր բաղադրիչով, իր որակով, իր կոնսիստենցիայով ինքը նույնն է, ինչ որ նա առանց goodwill-ի։ Սա ֆինանսական տերմինոլոգիա, սա ֆինանսական ակտիվ է, եւ ամեն բրենդներ օգտվում են սրանից, եւ բրենդի ինքնարժեքը բարձանում է ըստ իր goodwill-ի։ Բայց եթե goodwill-ը հանես վրայից, ինքը մնում է նույն դիշովի ինչ որ մի բան կամ ինչ որ մի բան, որը որ համարժեքա մյուս շատ բաների ցածր գներով։ Ինչ եմ ուզում ասեմ, մենք երբեմն մոռանում ենք, թե մեր վրա ոչ թե goodwill-ա դրած, այլ divine will-ա դրած, աստվածային արժեքա դրած։ Այո, ես ինձանից ներկայացնում եմ մոխիր, Աստծո խոսքն ասում, ես ինձանից ներկայացնում եմ մի հատ հողեղեն, մի հատ առարկա նյութեղեն, մի բանից ստեղծված, բայց դրա վրա փչվել է Աստծո շունչը, Աստծո հոգին, եւ Աստծո խոսքն ասեց, ես քեզ մոխրից կդարձնեմ փառք, եւ դա մեր goodwill-ն է, եւ դա մեր divine will-ն է,
եւ դա մեր այն աստվածային հատկանիշն է, որ կարեւոր չի, թե դու ինչ ես քեզանից ներկայացնում, կարևորը այն է, թե ում ծածկոցի տակն ես, ում զավակն ես դու, ով ա քեզ ստեղծել, ում հոգին ա քո մեջ, ում շունչն ա քո վրա փչված, ինչ պոտենցիալներ կա քեզ տրված իվերուստ. Մի կենտրոնացի այն քո բացասական այն բաղադրիչներով, որով կազմված ա քո շնչավոր էությունը. Այդ թե կի ֆոկուսդ, դես աստված գերբնական, քեզ ինչեր կարա անի իր հոգով, իր կարողությունով։ Եվ այս աչքերով նայենք, հատկապես ծնողներին եմ շատ քաջալերում, մի թերագնահատեք ձեր երեխեքի որևիցե մի կարողություն, որևիցե մի ցանկություն, որևիցե մի ձգտում, աջակցեք, բարձրացրեք, հարգեք, մեծարեք, դրանք ձեզ տրված են որպես Աստծո գանձեր։ Ուղղակի մեր տնորինության, մեր տնտեսության, մեր տիրապետության տակ, բայց վերաբերվեք որպես Աստծո գանձեր, իրենց վրա ճիշտ հռչակումներ անելով, իրենց կյանքում ճիշտ հոգեբանական իրավիճակ ստեղծելով, իրենց համար ճիշտ մտնոլորտ ստեղծելով։ Սա շատ կարևոր է։ Եկեք միասին կարդանք Հակոբոս 3:3-10. Ես արդեն պատրաստել եմ, խնդիր չեմ ունենա բացելուց։ Միևնույն բերանից դուրս են գալիս օրհնություն և անեծք։ Պետք չի, եղբայրներս, որ սա այսպես լինի։ Միթե մի աղբյուր նույն ակնից քաղցր և դառը ջուր կբխի, միթե կարելի է, եղբայրս, որ քո թզենին դիտապտղի բերի կամ որդ թուս, այդպես էլ աղի աղբյուրը չի կարող քաղցր ջուր հանել։ Ով է ձեզանում իմաստուն և խելացի, թող իր բերանի վարքովը ցույց տա իր գործերը իմաստության հեզությունով։ Աստուխոսքն ասում է, չի կարող միևնույն բերանից և օրհնություն դուրս գա և անեծք դուրս գա, և ճիշտ խոսքեր դուրս գա, և սխալ խոսքեր դուրս գա, և քաղցր խոսքեր և դառը խոսքեր, չի կարող միևնույն բերանից դուրս գան օրհնություն և անեծք։ Գիտեք ինչին ա նման, բոլոր մարդիկ ստեղծված ենք, բոլորս, նույնիսկ անհավատները, նույնիսկ ամենավատ մեղավորը, նույնիսկ քո եսիմի ինչ, ինքը ստեղծված է Աստծո պատկերով։ Եվ եթե հարցեր ունենք մենք որևիցե մեկի հետ, դա Աստծուն հանձնելով այդ հարցերը, դա է Աստծո դրած դիրքը։ Եվ ստացվում է սենց, սա սրա է նման, ասենք ես Արմինեին դեմ ուսեմ ամառ օրինակամն եմ, Արմինեին շատ գովում եմ, ասեմ Արմինե ի՞նչ լավն ես, ի՞նչ զիրուն ես դու, բա ասեմ, բայց քո երեխան այնքան գեշո, դա դրա է նման, մենք չենք կարող նույն շուրթերից կանգնենք Աստծո առաջ, ասենք Տեր, ես օրհնում եմ քեզ, Տեր, ի՞նչ լավն են քո զավակներ, ի՞նչ լավն է այսինչ, բայց ու նույն Աստծո առաջ ես ասեմ, յախ քեսի, դեր չի ստացվում Աստծո մոտ, մենք պիտի գիտակցենք, որ մեր շուրթերից կամ նա, կամ նա, կամ դու Աստծուն ես, ուրեմն քո շուրթերից պետք է միայն օրհնության խոսքեր, միայն շնորհքի խոսքեր, միայն քաղցր խոսքեր, կամ եթե դու չես ճանաչում Աստծուն, էլ ոչ մի բան, նիկակոյ պրետենզի, ամեն ինչ լավ է, ինչ ուզում ես արա, Աստված քո հարցերը ուրիշ ձև կլուծի, բայց եթե մենք ճանաչում ենք Աստծուն, մեր շուրթերից չի կարա դուրս գա, մենք չենք կարող Աստծուն օրհնել մի զավակում, ասենք, կամ ասեմ Արմինեին, գիտես, Սառատ լավն է, բայց աննան այդքան էլ չէ, դա ի՞նչ կանի ծնողին, արդյոք իրան կշոյի իմ հաճախոսությունները Սառայի հանդեպ, չէ, կոսի ձենդ կտրի, Սառասելա լավը, Աննասելա լավը, Մարիասելա լավը, բոլորս լայն մեր երեխեքին, հասկանում եք, մենք պետք է շատ զգուշ լինենք, մի կողմանի ենք մենակ նայում,
որ ես արդարմ իմ արդարությունով, մենք հիմա ազգային մի հատ այնտեղ վիճակի մեջ ենք, որ ամբողջ ազգով ունենք մի հատ երազանք, որ կործանվի մի ամբողջ ուրիշ ազգ։ Չէ, այդպես չի, կան մեր մեջ սրբեր, այդպես չի։ Այո, պարքաստոյն մարդկանց համար, որ այդ մտածելակերպի չեն, բայց եկեք համաձայնվենք, որ կա որևիցե մի ցավեր, մի եւ այլն, չէ, իրավիճակներ, որ դու ասում ես, ինչի, ամեն դեպքում ես նույնիսկ հավատացյալներ չատ ուղիղ լսել եմ այդ խոսքերը, որ թող կործանվեն եւ այլն, եւ այլն, այդքան էլ մենք շատ սուրբ չենք, բայց պետք է գիտակցենք, որ իրանց Տերն էլ Աստված, իրանց Ստեղծողն էլ Աստված, իրանց մեջ էլ կա Աստծո զավակներ, իրանց մեջ է կա հալածողներ Քրիստոսի համար, սա պիտի ճիշտ զանազանենք, որ արդյոք քո շուրթերը, քո շուրթերի դարպասները, քո լեզուն, որ գտնվում է այդ ատեղ, ճիշտ է անում այն ինչ, որ Աստծո հաճելի է, այն ինչ, որ ճիշտ է, այն ինչ, որ քեզ է հաճելի։ Ես մեր եկեղեցում ընդեղ մի հատ քույր կար, ուրեմն այդ քույրը մի քիչ ինձ թերարժեքության պահեր ուներ իր բնավորության մեջ, շատ ասենք ինքնարժեք չէր զգում, թերարժեք էր զգում մի քիչ, բայց ձուկը այնքան համով էր եփում, իսկականից, իրապես ձուկ եփող մենք չունեինք, որ մենք հատուկ մի հատ հյուր էինք ունենում եկեղեցում դրսից, միշտ ասում էինք, թող մեր հովի օրաֆեպաս մեր ձուկը կոսեք այդ քույրը եփի, իրապես ձուկ եփող, իսկականից չկար, այսինքն բոլորը լավ խոհարեն, բայց այդ կնոջ եփած ձուկը մի յուրահատուկ համուն էր, ու որ մենք հյուրեր էինք ունում, գալիս էինք, ասում էինք, ես ինչ քույր ես, ձուկը քեզ, դուք պիտի տեսնեք իրա դեմքի այդ հաճույքը, այդ փայլը, այդ ծաղկելը, քո աչքի առաջ ամբողջ դեմքով ինքը ծաղկում էր, որովհետև ինքը գիտեր, որ ինքը այդ բանը լավ անում ու դա գնահատվում է, ու դա նկատվում է, ու իր մոտ բացառվում էր, որ ձուկը վածտացվեր, որովհետև բոլորը իրան նայում էին այդ աչքերով, որ ինքը ամենալավ ձուկ եփողն է, անհնար է տենց մարդու մոտ ձուկը լավ չստացվի։ Մենակ այդ իր հոգեվիճակը, որ ինքը գիտեր, որ իրան այդ աչքերով են նայում, որ ինքը տենց է ճանաչված, վերջ, իրա դեմ խաղ չկար, կյանքում չէր կարա ձուկը կամ աղի լիներ կամ անալի, ու միշտ իրա մոտ ընտիր էր ստացվում, ու մենք նկատել էինք էթի, արդեն ծարած մենք էլ նայն է, ես ասենք, որ ձուկը իրան է ինքն է եփել, ու լտես իրա դեմքի արտահայտություն ինչ է դառնում, ես մի հատ սենց ոնց որ կապուտը դու իրան սենց օլիմպիական չեմպիոնի առաջի մրցանակն ես տվել, ու դա փոխում էր իր ամբողջ էությունը, ամբողջ տրամադրությունը փոխում էր, երբ որ մենք, գիտեք ինչ, մեր բերանից դուրս եկած մարդը կամ դիմացինին մենք կծաղկեցնենք կամ կթորոմեցնենք, հասկանում եք, ախր շատ մեր խոսքերի մեջ շատ մեծ բաներ կա դրված, նույնիսկ չասված խոսքերի մեջ, մի հատ օշնության խոսք, մի հատ գովեստի խոսք, մի բան արեց մեկը, ինչ լավ արեցիր, գուցե շատ լավ չի արել, բայց դու ասա, դրանից վտանգ չկա, ասա, ասա թող մարդը քաջալերվի, ասա թող մարդը օրհնվի, ասա թող մարդը բարձրանա իր մեջ անելու իմունիտետը, անելու մոտիվացիան, քաջալերենք մեկս մյուսին, եւ դրա մյուս հակառակ կողմը, եթե դու մի վատ բան ես տեսել եւ ուզում ես, որ դու գիտես առաջինը ասես, դիգա լավ հերիքա, մազերը դե ձև անես հերիք, արդեն ներոյս վրա ազդում, այդ դեպքում էլ մենք արդեն պիտի մեզ զսպող լինենք, զսպող լինենք, դանդաղող լինենք, ինչ որ մի բան մարդուն անհարմար դրության մեջ դնենք, եւ շտապող լինենք մարդուն, ինչ մի հաճելի դրական իրավիճակի մեջ ենք։ Ի վերջո, սիրելիներ, սատանայի անուններից մեկը դա բանսարկուն է, եւ Աստծո անուններից մեկը դա բարեխոսն է։ Բարեխոս չի նշանակում, ում են բարեխոսում, ում են բարեխոսում, լավ մարդուն բարեխոսում են, լավ վիճակը բարեխոսում են, չէ,
o vor caric uni, inci vor mi, te cari viciaki mecha, dar sovărecan, aș caric barero, vor aseng, vor mai că gând mame china sma, mi-a dat că bare jose si mama. Deci acum arti ce caric uni, uzma dumi geamătes. Dacă o ciuma bare jos. Utena suma, Iisus a hor cohcă, n-a stat anântat, mesamar, bare josuma. Baci satanan, ira anuneriți mecă, bansarcu. Bansarcu, asimcă, ceara jos, ceara lezu, ceara josuțiuna anum. Sirelinet, meng ceara josuțiună, ci pititul tang, vorga, mer bare josuțiam poharen. Մենք շատ բան կարանք տեսնենք, շատ բան կարանք լսենք, շատ բան կարանք նկատենք, շատ բան կարանք իմանանք, կարա մեր մոտ գա ճիշտ ինֆորմացիա, սխալ ինֆորմացիա, բայց դու այդ պահին, իմացի, եթե դու կերար այդ կուտը, դու եղար բանսարկու, դու չարախոսության մեջ մտար, եթե դու կանգնեցիր ենկոմ, ես ստոպ, այո, ես գիտեմ կաթերություն, այո, ես գիտեմ ես մարդուն, ինք ունի տկարություն, այո, ես գիտեմ ես վիճակը, այո, մեր վիճակը հիմա սենց է, ու դու սկսում ես կենտրոնանալ դրականի վրա, բարձացնում ես դրականները, բարձացնում ես դրականը, դու ով եղար, դու եղար բարեխոս, հասկանում եք, մենք պետք է ես մեր ես դերերի մեջ ճիշտ կողմնորոշվենք, մենք թշնամու բանակից ենք, թե տիրոջ բանակից ենք, մենք թշնամու խոսքերն ենք ջրում, թե տիրոջ խոսքերն ենք ջրում։ Մի անգամ մեր եկեղեցում ընդեղ, որ ծառայության մեջ էի, իմ տարածքի մեջ, իմ ավականնույն տարածքի մեջ, ընդեղ մեր մոտ էսպես է, տարածքային էր բաժանած, այսինքն աջապնյակը, արաբկիրը, երրորդ մասը, կենտրոնը, ըստ այն հովությունները բաժանած, ու այդ տարածքի մեջ ինչքան գտնվում էր տասնյակներ, անդամներ, այդ պատասխանատուի հովության տակ էին, ունենք այդպես հինգատ տարածքային պատասխանատուներ, իմ տարածքը աջապնյակն էր, որտեղ ես էի ապրում։ Ու այդ տարածքում կային 3-4 տնային խմբակներ կային, եւ այդ 3-4 տնային խմբակների պատասխանատվություններ, եւ մի անգամ ընդհանուր այդ ու ամեն տարածք ունենում էր ժամանակ առ ժամանակ ամիսը մեկ իր տարածքային ավակների հետ հանդիպում։ Ու այդ տարածքային ավակների հանդիպման մեջ մի անգամ ավակներից մեկը, իմաստե բոլորս աստծո մարդ ենք, ես վստահ եմ ճիշտ կհասկանաք, մոտեցավ ինձ եւ ասեց մի բան պիտի խոստովանեմ։ Ասեցի լավ, ու խոստովանեց մի հատ շատ սարսափելի մեղք։ Այդ պահին, գիտեք ինչ, նես չի, որ մեղքը յուրաքանչյուրից մեջ կա, շատ կամ քիչ, մենք անսխալական չենք, ուղղակի տիրոջով մենք մաքրվում ենք, զղջում ենք, ապաշխարում ենք, ներվում ենք, տվյալ մարդու ասածը իմ համար շատ էր, և ես լսելուց, կափարիչս մի տաս անգամ թրավիչավ, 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 կամ պիտի իրան բռնեինք ես կոնկրետ, խարազանեի բարիս բունի մաստով, ու ասեի, գնա, եկեղեցուց գնա, աստեղից դուրս արի, ամեն տեղից դուրս արի, կամ պետք է ժամանակ վերցնեի, աղոթեի, բարեխոսեի, իրա հետ սիստեմատիկ աշխատանք տանեի, ճիշտ մոտեցում ցույց տայի, եկեղեցու ուրիշ, ու մի խոսքով, իհարկե փառք Աստծո, որ այդ պահին իրավիճակը կարացի կոնտրոլի տակ բերեմ, որովհետև իրոք այնց վիճակը կարելի էր կոնտրոլի չբերել եւ իրավունք էլ ունեի, բայց եսյան ասեցի, ես քո հետ կանգնած եմ այս հարցում, ես քեզ հետ եմ, եթե դու որոշես պայքարես, եթե դու որոշես անից դուրս գաս, ես քո կողքը կանգնած եմ, ես եւ վստահ եմ առաջնորդները, ու այդ մարդը ամբողջությամբ առանձնացվեց, դուրս եկա բոլոր ծառայություններից, ես ան ասեցի, դու պիտի հովի հետ խոսաս, խոստովանես, հովի պիտի որոշում կայացնի, մենք հանդիպում նշանակեցինք, ինքը հովիվը ես, հանդիպեցինք, ինքը նորից նույն ձև, ամենաձևով խոստովանեց, ու ես պարծենում եմ այն մարդկանցով, ովքեր կարում են խոստովանեն,
da շատ մեծ համարձակությունը, շատ մեծ զենքա, երբ որ դու թույլ ես տալի Աստծո լույսը գա քո կյանքի խավար կետերի վրա։ Դու չես թաքցնում քո ներսի սկիլետները, դու թույլ ես տալի Աստված գա մաքրի, դու դրանով քեզ խոնարեցնում ես ամենացածր ձևով, դու կարելի ասել քեզ խայտառակում ես, բայց դու ուզում ես, դու բժշկվես դրանից։ Եթե մարդը չուզենա բժշկվի, կյանքում այդ քայլի չի գնա, ինքը կպահի իր մեջ։ Եթե մարդը Աստծուն չսիրի, կյանքում այդ քայլի չի գնա։ Մենք առանձնացրեցինք իրան երկար ժամանակ, մի ամիս ինքը ռեաբիլիտացիոն կենտրոնում, վերականգնողական լուրջ աշխատանք տարավ, լուրջ մաքրվեց, շատ երկար ժամանակ ինքը ծառայության չվերականգնվեց, բայց սիստեմատիկ շարունակում ենք մենք այդ մարդուն սիրել, հույս ունենալ, թույլ չենք տալի որևիցե մի բան, այսինքն թանկ էր մեզ համար այդ արժեքը, ու պահեցինք միջև նրան, որ մի երկու տարի հետո ինքը վերականգնվեց, իսկապես վերականգնվեց, իսկապես ապաշխարեց, ու դրանից հետո այնքան զորավոր ծառայություններ սկսեց անելը, ու հենց այդ ոլորտում, որտեղ ինքը պարտվել էր, այնքան հզոր ծառայություններ սկսեց անելը։ Գիտեք, ըստեղ մոտեցումը շատ կարևոր է դիմացինին, դու դիմացինին քո վերաբերմունքով շանս ես տալիս, թե շանսի ձեռքում ես։ Եթե կարելի է, ով պիտի նվագի, ես չեմ ամփոփում, բայց կուզեի ես հատվածը։ Գիտեք, նույն ձեռագիրը, նույն բնավորությունը մենք տեսնում ենք Հիսուսին, երբ որ Հիսուսին տանում էին խաչելության, շատ հայտնի 7 խոսք է խաչի վրա, որ ինքը ասեց, 7 խոսքեր խաչի վրա, որ գրված են Աստվածաշնչի տարբեր հատվածներում, մի քանի խոսք գրված է Մաթեոսում, մի քանի խոսք Հովանեսում, մի խոսք Ղուկասում, Մարկոսում, բայց ժամանակական գրաֆիկան, երբ որ ուսումնասիրում ես Աստվածաբանական, արդեն ուսումնասիրություն ես անում, դու արդեն տեսնում ես հերթականությունը այդ խոսքերի, որ խոսքը որին է հետևում և ինչ ժամանակին է ասված։ Եվ խաչի վրա Տերը 7 խոսք խոսեց։ Ես կուզեմ, ուղղակի այդ 7 խոսքերը մենք հիմա նայենք միասին ու տեսնենք, ինչ խոսքեր էր 7 խոսք խաչի վրա, տիրոջ 7 խոսքերը, որոնք էին։ Առաջի խոսքը Ղուկաս 23:34-ում, երբ որ իրան հալածում էին, երբ որ իրան քրքրում էին, մտրակում էին, տանջում էին, նա այս ասեց, ուղեց իր խոսքը դեպի հորը, ոչ մեկի հետ գործ չունեցավ, ոչ մեկին չհայհոյեց, ոչ մեկին չանիծեց, ոչ մեկին իր դժբախտության մեջ չմեղադրեց, ուղղակի բարձրացրեց իր աչքերը դեպի հորը և ասեց, Հայր, ներիր նրանց, նրանք չգիտեն ինչ են անում, ներիր նրանց, այդ ցավերի մեջ, այդ տառապանքների մեջ, այդ դժվարությունների մեջ, նա ներման խոսքեր բարձրացրեց, սիրելիներ, մեր ցավերի մեջ, մեր տառապանքների մեջ, երբ որ մեզ մտրակում են, երբ որ մեզ անարժան են վերաբերվում, մեր խոսքը ում է ուղված, հորիզոնական, թե ուղահայաց։ Մի անգամ ստեղ Ստրասբուրգից մեկին վկայում էի, ոչ թե վկայում, կիմացավ ես հոգևոր եմ, սկսեց հարցեր տալը, այ, ես ուզում եմ գամ, բայց երբ որ գալիս եմ ձեր եկեղեցում, տեսնում եմ մեզ, բ, ասի լսի, երբ որ գալիս ես եկեղեցի, հորիզոնական մինը, ուղահայաց, երբ որ քո աչքերը լինեն ուղահայաց դեպի Հայրը, դու դեռ ոչ մի բան չես նկատի, դու դեռ կգտնես մի հատ կյանքի աղբյուր, որ քո կյանքի բոլոր չորացած աղբյուրները ընենց կջրի, որ միջև կյանքիդ վերջեր ծարավի։ Հիսուսը, երբ որ իրան մտրակում էին, այսինց ուղահայաց բռնեց գիծը, Հայր, ներիր նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Շատ անգամ մենք մեր մարդկային պատերազմների մեջ ընկնում ենք այս հորիզոնական մակարդակի մեջ, սկսում ենք ռազմորկեքը հորիզոնական, պահանջները հորիզոնական, մեղադրանքները հորիզոնական,
բայց Տերը խաչի վրա մեզ օրինակ ցույց տվեց։ Տեսեք, ես ամենախորը ցավերի մեջ, ամենաստոր վիրավորանքների մեջ, ամենատարապալի անարժեք վերաբերմունքի մեջ, ես դեպի հորը դիմեցի ու ներում խնդրեցի. Սա է ձեր անելիքը, սա է ձեր բաժինը, ինչի միջով որ կանցնեք, ինչ փորձությունների միջով որ կլինեք, քո բաժիկ իմ հետ է ու միայն ներում է, ուրիշ ոչ մի բան։ Երկրորդ խոսքը այսպես էր Ղուկաս 23:43-ում, երբ որ երկու ավազակ էին նրա կողքը խաչվում, մեկը ծաղրում էր, ասում էր, դե դու քեզ Աստված էիր հրճակում, դե ազատի քեզ, և մյուսն ասեց, մի ասա այդպես, նա գուցե և իսկապես այդպիսին է, և Հիսուս այսպես ասեց, ճշմարիտ ասում եմ, դու այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Գիտեք, սովորենք մեր ցավերի, մեր դժվարությունների մեջ երբեք չբացակայի տիրոջ ավետարանելու շնորհքը։ Մինչև վերջի մարդը, մինչև ամենաանարժանը, որ ըստ քեզ բոլորը պետքա դրախտում լինեն բացի այդ մեկից, ըստ քեզ, ըստ իս, որ Տեր Աստված, կան մարդիկ, ասում են, եթե ես գամ դրախտ, դա ինձ լինի, չտանես ընդ։ Կան այդպիսի վիճակներ, բայց ինչ վիճակի մեջ է որ լինենք, ավետարանելու շնորհքը մինչև մեր վերջի շունչը պիտի մեզ ուղեկցի։ Տիրոջ փրկության վկայությունը ինչ վիճակի մեջ լինենք, նայեք, խաչը դա ամենա սարսափելի, ամենա իջած, ամենա ցավոտ, ամենա խոցելի, ամենա ընկած վիճակն է։ Եվ այդ խաչի վրա է կատարվում այս ամեն ինչը։ Ուրեմն ինչ վիճակի մեջ էլ որ դու լինես, ես վստահ եմ, ոչ մեկիս դժվար վիճակները չի համեմատվի խաչի վիճակի հետ։ Ոչ մեկիս, ինչ դժվարությունների մեջ է լինենք, ինչ փորձությունների մեջ է լինենք, ինչ ցավերի մեջ է լինենք, խաչը դա երկրագնդի ամենացավալի վիճակն էր, որ Տերը կրեց։ Եվ այդ ամենացավալի վիճակի մեջ, Տերը լինելով այդ արնական վիճակի մեջ, նա դարձյալ շարունակում էր իր սիրտը ցավալ փրկության համար։ Սա որպես կարմիր գիծ միշտ պետք է մեզ ուղեկցի, երբեք մենք չբթանանք մարդկանց փրկության հարցում, չանտարբերանանք մեր կողքի կատարվող այ այդ նյուանսներին։ Բռնեց Հիսուսը, որսաց, մի բառ էր իրան պետք, որ նույնիսկ խաչի վրա գոնե այս մեկին է կփրկեմ, այդ մեկին էլ կտանեմ հետս դրախտ։ Այսքան արթուն էր նրա փրկության փափագը, որքան արթուն է մեր փրկության փափագ, նա այս շուրջը տես մի բար կողքդ, երբ որ մի հատ զգում ես, որ դուրա բացվում հիմա Աստծո խոսք խոսալու, կամ մի հատ պետք չի ինձ ասել, գիտես, Աստված քեզ համար խաչվեց, չէ, մի հատ հույսի խոսք, մի հատ լույսի խոսք, մի հատ փրկության խոսք, մի հատ ավետարանից խոսք, մի հատ մի խոսք, որ իրա մեջ մի հատ լույս կբերի, մի բաց թողեք այդ առիթները, խոսացեք, ես ավետարանելուց վատ եմ, ես բաբշե ինտրովերտ մարդ եմ, փակ մարդ եմ, ես չեմ կարում առաջի քայլ անեմ, բայց եթե խոսքը բացվում, ես այնքան սպասում եմ վարկյանական, հիմա մի խոսք ասեմ Աստվածաշնչից, ու երբ որ խոսում եմ, խոսում եմ, գիտես Սուրբ Գրքում Աստվածաշնչում ցած մի հատ խոսքա, ասում ես ես ու վերջ, ասեմ Տեր Հիսուս փառքես Տեր, ես կարացի մի հատ սերմ գցեմ այս վիճակի մեջ, ես կարացի այս սրտի մեջ ասեմ այս սերմը, մեկ ասում էր, այս վիճակները, այս, ասեմ, գիտես Սուրբ Գրքում սենց է գրված, վերջի օրերում պիղծ ավելի կպղծվի, սուրբ ավելի կսրբանա, այդ արդեն մեզ համար նշան է, որ պղծությունը կշատանա, բայց սուրբերը ավելի կսրբվեն, պետք է կամ այս կողմ կամ այն կողմ, այդ էր իմ ասում, իմ բաժին էդ է, ես այսքան կարացի անեմ, ես այս խոսքը կարացի տամ, բայց ես որսացի այդ պահը, որ այդ խոսքը տամ։ Մեր շուրջը կան մարդիկ, կան անհավատներ, միշտ մարդկանց փրկության ծարավը պետք է մեր սրտի մեջ արդուն լինի։ Հիմա մենք նստած ենք աղջիկներով, հիմա մենք նստած ենք տղաներով, հիմա մենք նստած ենք կոլեգաներով, հիմա ես, հիմա որսի այդ պահը,
որ մի հատ խոսք դու փոխանցես իրան։ Պետք է ուղակի ասես, գիտես, Աստված քեզ համար խաչես, դու պիտի ապաշխարես, ներողություն խնդրես։ Այդ ստաբիլ շաբլոն ձևերն է կարելի է կիրառել։ Բայց իմաստուն լինենք, քո մի լույսի խոսքը կարա ճեղքի իր խավարը։ Հույս տվող խոսք, փրկություն բերող խոսք, եթե հիվանդ կա իր շրջապատում, բժշկություն բերող հույսի խոսք։ Երրորդ խոսքը Տիրոջ Հովանես 19:26-27-ում էսպես է գրած. Երբ որ Մարիամը աղերսում էր, լացում էր, տարապում էր, տեսնում էր, որ իր որդին ընդեղ այդ վիճակի մեջ խաչի վրա է, Հիսուսը տեսավ այդ բազմության մեջ, այդ ցավերի մեջ, անտարբեր չեղավ և տեսավ Մարիամին, ասեց, ով կին, չասեց մայր, ով կին, ահա քո որդին, որ Հովանեսն էր իր կողքը, և հետո ասեց Հովանեսին, ահա քո մայրը։ Գիտեք, երբ որ մենք ցավերի մեջ ենք, դժվարությունների մեջ ենք, այդ դժվարությունների մեջ այնքան ենք տապակվում, որ չենք ուզում նկատենք մեր դրացիների կարիքները, հոգսերը, ասես իմը հերիքա ինձ էլ ինչ, բայց Հիսուսը այդ իմ աչքերի մեջ է եկավ, ասեմ ինքը արնակամ լինելով այդ առապանքի մեջ ինքը տեսավ Մարիամի այդ կարիքը, որ որդի է կորցնում, ու ինքը Մարիամին չմոտեցավ որպես մայր, որպես անդամ, ասեց ով կին, հեսա քո որդին, նա բերեց աստվածային տեղադրում արեց, նա իր բացակայությունը լրացրեց մեկ ուրիշ զավակով։ Գիտեք, սիրելիներ, եթե լինում է կյանքում իրավիճակներ, որ որոշ անդամներ ձեզանից կամավոր թե ակամա հեռացել են կամ ստիպված են, օրինակ ես այս ցավը շատ եմ ունեցել, երբ որ Երևանում է, Հայաստանում է ընտանիքս եկավ ու ես ընդեղ մնացի մենակ, այդ մենակության ցավը շատ ուժեղ էր իմ մեջ, ես ոչ մի ձև չէի կարում բժշկվեի այդ մենակության ցավից, ու մի անգամ Տերը ինձ հետ Սաղմոս 27:10-ով էսենց պարզ խոսած, եթե քո հայրը մայրը քեզ թողեն, ես քեզ երբեք չեմ թողի, ու այդ խոսք ինձ ամբողջությամբ բժշկեց, ես այդ պահին իսկապես այդ աստվածային տեղադրումը զգացի իմ կյանքի մեջ, ինքը իրանով ինքան լրացրեց ինձ։ Եթե մեր կյանքում կան որևիցե մի բացակ անդամներ, Աստված իր ընտանիքում ինքան ունի առատ քույր եղբայրներ, որ ինքդ բերում է ու հավատացեք, ավելի զորավոր, ավելի սիրող, ավելի կարեկցող մարդիկ է քո շուրջը բերում, և մյուսը մեր ցավերի մեջ ինքան չդառնանանք, ինքան չչարանանք, որ դադարենք նկատենք մեր դրացիների կարիքը, մեր դրացիների պահանջը, ցավերի մեջ էլ սովորենք տեսնենք, հիմա այս մեկ էս բանի կարիք ունի, այն բանը, այն չեմ ուզում երկայացնել, մի ատերի պատմություն կա, բայց արդեն խոսք չեմ ուզում, շատ ենք ում տանեմ, բայց ցավերի մեջ էլ սովորենք նկատենք մեր սիրելիներին, այս ասածս, որ ցավերի մեջ սովորիր տեսնել քո սիրելիների կարիքը, և իրանց համար պատգամ ունեցի, Մարիամի համար էս էր պատգամը, որ սա քո որդին է, իսկ ասենք քո սիրելին, որ հիմա այդ վիճակի մեջ է հայտնվել, ինչ պատգամ ունես իրա համար, մարդկանց համար Աստծուց պատգամ ունենանք, սա շատ կարևոր բան է, եթե դու տեսնում ես, որ քո մտերիմը մոլորվել է, ինչ արել, իր համար փրկության բարեխոս եղի, իր համար փրկության խոսք հրճակի, իր համար միջև վերջ կանգնի, Հիսուսի պես քո ցավերի մեջ նկատի իր կարիքը, աջակցող եղի իր կարիքին, անտարբեր մի դարձիր, մի թույլ տուր սիրտդ քարանա, թմրի, Հալելույա, հաջորդ խոսքը, որ խոսած,
4-րդ խոսքը Մատթեոս 27:46-ում։ Օ՜, այս բաժինը շատ եմ սիրում։ Երբ որ արդեն ցավը շատ էր։ Հիսուսը արամերեն այդ ժամանակ նորկտականի ժամանակաշրջանի լեզուն էր։ Արամերեն լեզվով ասեց. Էլի, էլի լամա սաբակթանի։ Ով Աստված, ինչու ինձ թողեցիր։ Ինչի համար եմ էսի շատ սենց ուզվել, որ բոլոր խոսքերը ինք ասում էր եբրայերեն, բայց երբ որ ինքը լքված էր, ինք հետ ասեց արամերեն։ Ինքը իր հարաբերությունները Աստծո հետ, այդ իր լքված վիճակը, որ ինքը կարծես մի պահ հուսահատվել էր, մենակ էր զգացել, լքված էր զգացել, իրան թողնված էր զգացել, ինքը դի թույլ չտվեց, որ ոչ մի ժողովուրդ լսի ու հասկանա, ինքը դի ասեց արամերեն, իր անձի լեզվով, իր ներքին լեզվով, դա կապ էր մենակ իր ու իր մեջ, իր ու Աստծո մեջ։ Երբ որ մենք Աստծուց ինչ որ պահեր, ինչ որ մի խռովություններ, ինչ որ մի հիասթափություն, ինչ որ նեղություններ, թող դա մենակ իմանա քո հոգին ու իրա, դու ու ինքը, պետք չի դա տարածվի, պետք չի ամբողջ իմանան, որ դու Աստծո հետ խնդիր ունես։ Կանգնի Աստծո հետ, սիրտդ բացարա, քո ու իրա լեզվով, արամերենը դա Հիսուսի ու հոր ներքին լեզուն էր, քո ու իրա ներքին լեզվով, արտահայտիր քո սրտի ցավը, բեր քո ճեղքի նրա առաջ քո սիրտը, Էլի, էլի լամա սաբակթանի, չասեց, ով Աստված ինձ թողեց, ձեր Աստված, որ հետևում է, ինձ թողեց, այն Աստծուն, որ ես պաշտում եմ, բա ուր էր Աստված, որ այդ լեզվով չասեց, ասեց, էլի, էլի լամա սաբակթանի, այն լեզվով, որ մենակ ինքն էր հասկացող, ոչ թե մենակ, այլ արամերեն հասկացողներ շատ կային, բայց շատ անձնական լեզու էր իր ու հոր հետ։ Հարցեր կան, որ Աստծո հետ մենք պետք է մեր ներքին սենյակում լուծենք։ Եվ դրա մեղավորությունը ոչ մեկ չեն։ Դրան կարան նպաստեն որոշ իրավիճակներ, հանգամանքներ, դրան կարան նպաստեն։ Բայց ելքը քո ու Աստծո հետ ներքին սենյակումը տա։ Կա այսպիսի խոսք, որ ասում է. Ես պատասխանատու, պատասխանատու չես նրա համար, թե քո հետ ինչպես կվարվեն, բայց դու պատասխանատու ես նրա համար, թե դու դրան ինչպես կարձագանքես։ Մեր հարցերը կամ որոշ խորը հարցեր, որ դա միայն քո ներքին սենյակում լուծվող են, դրանք միայն Աստծո առաջ քո իր հարաբերությունների մեջ լուծման ենթակա հարցեր են։ Հաջորդ խոսքը Հովանես 19:28 գրված է, որ նա գիտեր արդեն ինչ պիտի կատարվի եւ որպեսզի գրվածքը կատարվի, նա ասեց ծարավ եմ։ Եվ այդ ժամանակ իրան տվեցին քացախով լցված, դե քացախի կարամանի մեջ, եւ այդ քացախի ջուրը իր վերքերի վրա էին լցնում, որ ավելի ցավը, ավելի խստանար։ Եվ այդ քացախով սպունգը բերեցին իր բերանին, որ դե որ ծարավ ես, անխմի ես քացախը։ Եթե իրան արել են մեզ եկանեն, ջրի փոխարեն մեզ կողը քացախ խմեցնեն։ Բայց դա ասմը գրված էր, որպեսզի իրականանա գրվածքը։ 6-րդ խոսքը, երբ որ արդեն ինքն էլ այդ գրվածքը կատարվեց, ասում նա գիտեր, որ պիտի դա կատարվի, նա ասեց, որ պիտի կատարվի, գիտեք ինչ իմ համար ինչ տպավորություն է, ասենց ֆիլմով ինչ ա գնում, որ ամբողջ գրվածքը պիտի կատարվեր, ամբողջ գրվածքը ինչ որ հին կտականում մարգարեացել էր, պիտի նոր կտականում իրականանար, նոր վերջակետը դրվեր։ Այ ես որ ասեց ծարավ եմ, դա այն վերջի այն վերջի խոսքն էր, որ հին կտակարանում գրված էր, եւ դրանով պիտի արդեն վերջակետ դրվեր իրա տարապանքներին։ Եվ ինքը արդեն պիտի հաջորդ խոսքը այս հրճակեր։ Կատարվեցավ։ Կատարվեցավ։ Քացախի խմելով դա արդեն վերջակետն էր։ Էս էլ խմեցի։ Էս էլ արեցի։ Էս բոլոր փորձություններն է գնացի։ Էս քացախն է խմեցի ու վերջ։
el ban չկա անելու, el գրվածքում չկա մի բան, որ պիտի մետրել մեր խաչի վրա, ես էլ եղավ ու կատարվեց, սիրելիներ, ուզեմ ասեմ, եթե դու կացախի խմելու ընթացքի մեջ ես, ուրախացի, դա կատարվելու արդեն փուլա, դա վերջնակետն է քո փորձությունների, եթե ամենադառը կացախային ինչ-որ բաների վիճակի մեջ ես, մի մխկտա, այլ հաջորդ խոսքդ պետք է լինի սա, կատարվեցավ, ես հաղթեցի, և սա գագատնակետն էր, և սա իրա խոսքի վերջի գագատնակետն էր, և 7-րդ խոսքը Ղուկաս 23:46 այսպես ասում, Հայր, հոգիս քեզ եմ ավանդում, և նա իրա բարի ընթացքը կատարեց, և վերամիավորվեց հոր հետ, նա հանդիպեց նորից հոր հետ, նա նորից միացավ են քաղցր միության մեջ, որտեղից առանձնացել էր հանուն մեզ։ Սիրելիներ, խաչի վրա կա շատ դժվարություններ, շատ տառապանքներ, բայց այդտեղ կա Տիրոջը մոտեցնելու, Տիրոջը հանդիպեցնելու ճանապարհ, խաչը դա մեզ ու Աստծուն միացնող ճանապարհն է, և երբ որ մենք այս բոլոր վիճակների մեջ ենք լինում, այս հարճակումները, որ մեր դժվարությունների, մեր կյանքի դժվարությունների մեջ դուրս են գալիս այդ հարճակումները, դու տես, դու ուշադիր եղի, խնդրում եմ, զգոն եղի քո հոգում, քո խաչի վրա գտնված ժամանակաշրջանում, քո բերանից դուրս եկող հրճակումները քեզ վերամիավորում է հոր հետ, թե ոչ։ Երբ որ դու գտնվում ես խաչի ընթացքի մեջ, մեր կյանքը դա մեր խաչի ճանապարհն է, մեր ուղին որդու հետ, հոգևոր կյանքի հետ, դա մեր խաչի ճանապարհն է, երբ որ մենք մեր խաչի ճանապարհների մեջ անցնելով տարբեր դժվարություններ, դուրս գալով մեր շուրթերից տարբեր հրճակումներ, տարբեր վերաբերմունք իրավիճակներին, քո 7-րդ խոսքը արդյոք կլինի սա, ահա հոգիս քեզ եմ ավանդում, Հայր, թե կլինի նա, հեռու գնա, ես քեզ չեմ ճանաչում, քո խաչի վերջնական գառը, քո ուղին դեպի խաչի քեզ ուրատանում, նա, որ դու կհասնես խաչի 7-րդ խոսքին, որը գալիս է առաջի խոսքից, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, կհասնես 7-րդ խոսքին, թե դու դեռ չես հասնի, բոլոր ես խաչի խոսքերը, դա մեր կյանքի ուղեցույցն է, դա մեր կյանքում տված մի հատ օրինակ է, որ երբ որ դու ես վիճակի մեջ ես, ահա ես ա քո հրճակումը, որ դու ես վիճակի մեջ ես, ահա ես ա քո հրճակումը, ես ա քո ելքը, ես ա քո վերաբերմունքը, հալելույա, բարքես Տեր, եկեք բոլորս խոնարհեցնենք մեր գլուխները, և գանք Տիրոջ առաջ, ով Տեր, ես չգիտեմ դու խաչի խոսքի որ փուլի վրա ես, ես չգիտեմ քո լեզվի հրճակումը այսօր որ փուլի վրա է, որ փուլի վրա որ լինես, գուցե անարժան հալածվանքի մեջ ես, գուցե մեկին վկայելու տկարության մեջ ես, մեկին ներելու տկարության մեջ ես, չգիտեմ խոսքի որ փուլում ես հասե, գուցե արդեն ինքան ես հոգնե, որ ասում ես այ մարդոտան այդ քացախը խմեմ պրծնեմ, գուցե այդ վիճակի մեջ ես, գուցե արդեն ուզում ես ասես Տեր, կատարվեցավ, որ փուլի մեջ էլ որ լինես, դու որ գրկի մեջ ես, դու որ ձեռքերի մեջ ես, քո հրճակումը, քո զենքերը դեպի երկինք ուղի, քո էլի էլի լամա սաբակթանին, քո ներքին սենյակում բարձացրու,
Քո ճաղքումը բեր։ Քո հոգևոր ճիշտ դիրքում կանգնելով։ Մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չի, այլ դրա հետևում թաքնված, կանգնած իշխանի դեմ։ Ճիշտ զանազանիր այն նրան, ում հետ դու պատերազմում ես։ Խոսքերդ ճիշտ ուղիր այն նրան, ով որ պիտի պարտվի։ Դեմ հանի արջևիցդ, հանի բոլոր մարդկանց, արջևիցդ հանի բոլոր անձնավորություններին։ Սրակները ճիշտ ուղի, պատերազմը ճիշտ վարի, հրճակումները ճիշտ բարձացրա։ Հալելույա Տեր։ Իդալաբասան տալաբասո դրոլա, ես կխնդրեմ փառաբանության խումբը գա։ Հալելույա Տեր Հիսուս, իդալաբասա տալաբասո դրոլա, հալելույա, հալելույա։ Եթե որևիցե մեկը ես հարցում, մենք ավել ժամանակ չունենք, 10 րոպե ունենք, բայց եթե որևիցե մեկը ես հարցում, լուրջ կարիք ունի, որ իր համար կանգնենք, իր համար բարեխոսենք, բարձացնենք իր ձեռքերը, եւ ինքը եկել է մի տեղ ասելա, որ ասում էլ չեմ կարա, այստեղ պատրաստ ենք ձեզ համար կանգնելու, աղոթելու, ձեզ օրհնելու, միայն թե սիրելիս, 7-րդ խոսքից հետ չընկնես։ Թույլ չտաս, որ սատանան քեզ անենց կոտրի։ Թույլ չտաս, որ քո հպարտությունը քեզ անենց կոտրի, որ դու չհասնես 7-րդ խոսքին, որ դու չհասնես քո տիրոջ հետ հարաբերության գագաթնակետին։ Հալելույա Տեր։ Եկեք բոլորս մնանք աղոթքի մեջ, խնդրում եմ, մի քանի րոպե ևս լինենք Տիրոջ ներկայության մեջ։ Ես գիտեմ, շատ անձնական, շատ նեղ հարցեր այս հարցերը, եւ ամեն մեկս մեր մեջ ունենք սա քննելու, ամեն մեկս մեր մեջ ունենք սրա մեջ խորանալու, ամեն մեկս մեր մեջ ունենք սրա համար առանձնանալու։ Ես հիմա խնդրում եմ, որ ոչ մեկս տեղից չգնա, եթե իրա մեջ որևիցե հարցը դեռ լուծված չի։ Բերենք Տիրոջ լույսի ներքո, բերենք Տիրոջ շավիղների մեջ, թույլ տանք Տիրոջ լույսը լույսավորի այս խավարը, թույլ տանք Տիրոջ խոսքը ուղի ամեն ծռված իրավիճակ։ Հալելույա Տեր։ Իդալաբասան տալաբասո դորոլաբաս։